Ռուսաստանի օրենսդրությունը արգելում է բազմակնությունը, ինչպես նաև հարկադրված և դեռահասների ամուսնությունը, մինչդեռ վերջերս Չեչնիայում դեռահաս աղջկա և նրանից 30 տարով մեծ արդեն ամուսնացած ոստիկանապետի ամուսնությունը փաստում է, որ երկրի որոշ հատվածներում ցեղային օրենքները պետական օրենքներից ավելի մեծ ուժ ունեն։ Հարկ է նշել, որ Ռամզան Կադիրովը ներկա է գտնվել հարսանիքին, մինչդեռ ոստիկանությունը վիճահարույց ամուսնությունը լուսաբանող լրագրողներին զգուշացրել էր հեռու մնալ։ Չնայած զարգացող երկրներում երեխաների ամուսնությունն արգելող օրենքներին, ամեն երկրորդ աղջիկ ամուսնանում է մինչև 18 տարեկանը, ամեն 9-րդ աղջիկ ամուսնանում է մինչև 15 տարեկանը։ Այս խնդիրը քննարկվել է Մարոկկոյում կազմակերպված սիմպոզիումում։ Եթե այժմ լուրջ քայլեր չձեռնարկել, մինչև 2050 թվականը շուրջ 1.2 միլիարդ անչափահաս աղջիկներ ստիպողաբար կամուսնանան։ Վաղ ամուսնությունների խնդիրը հատկապես լուրջ է Հնդկաստանում, Բանգլադեշում և Նիգերում։ Խնդրի հիմնական պատճառը չքավորությունն է և գենդերային անհավասարությունը։ Հարկ է նշել, որ նման ամուսնությունների զգալի մասի նախաձեռնող կողմը հիմնականում աղջկածնողներն են։ Այս 14-ամյա աղջկան հաջողվել է խուսափել ամուսնությունից Հնդկաստանում։ Նա դիմել էր իր դպրոցի տնօրենին օգնության խնդրանքով։ Այսօր իմ հարսանիքի օրն էր, սակայն ես չեմ ուզում ամուսնանալ, ես ուզում եմ սովորել։ Փորձագետները նշում են, որ պետությունը պետք է ավելի ակտիվ միջամտի դեռահաս աղջիկների պաշտպանության գործում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։